Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի առաջնորդությամբ հոգևորականների թափորը մայր տաճարից Սուրբ Ռիփսիմե վանք է տանում սրբու մասունքը, ամփոփված ոսկեզոծ աչի մեջ։ Հայտնի է, որ այն պատրաստվել է 18-րդ դարում, սակայն հեղինակի մասին տեղեկություններ չեն պահպանվել։ Այն մեր եկեղեցու մեծագույն գանձերից է, պահվում է Ալեք և Մարի Մանուկյանների անունը կրող գանձատանը։ Մասունքն ամեն տարի դուրս է բերվում Սուրբ Ռիփսիմյանց կույսերի հիշատակության օրը։ Հարյուրավոր մարդիկ էին սպասում վանքում բարեխոսություն խնդրելու և հաղորդակցվելու Սուրբ Մասունքներից բխող զորությանը։ Սուրբ Ռիփսիմե վանքն այն հնագույն նվիրական ուխտատեղին է, որտեղ նահատակվել է կույսը։ Խուսափելով Դիոկլետիանոս կայսեր հետապնդումներից, որը գերված էր Ռիփսիմեի գեղեցկությամբ, կամենում էր նրան կնության առնել։ Ռիփսիմեն քրիստոնյա մյուս կույսերի հետ փախչում է Ալեքսանդրիա։ Այդ ժամանակ տեսիլքով նրանց է երևում Սուրբ Աստվածածինը և պատվիրում գալ Հայաստան, սակայն այստեղ էլ հայոց տրթատ արքան է ցանկանում տիրանալ գեղեցկուհուն, մերժում ստանալով հրամայում է չարչարանքների ենթարկել ու սպանել Ռիփսիմեին։ Նրա հետ նահատակության պսակ են ընդունում նաև մյուս կույսերը։ Գրիգոր Լուսավորիչը վիրապից դուրս գալով ամփոփում է նահատակ կույսերի մարմինները և վկայարաններ կառուցում նրանց գերեզմանին։ 618 թվականին Կոմիտաս առաջին աղցեցի կաթողիկոսը կառուցում է այս եկեղեցին։ Սուրբ Ռիփսիմե վանքի խորանի տակ սրբու դամբարանն է, որին հպվելու համար բազմաթիվ հավատացյալներ էին այսօր ուխտի եկել։ Նրանց համար տոնը ևս մեկ առիթ էր անդրադառնալու կույսերի պատմությանը, խոնարհվելու և մեծարելու նրանց։ Տոնական պատարակը Տեր Համարձում Աբղա Արաբյանը մատուցեց։ Պատարակի սկզբում, երբ որ թափորով ներս մտանք եկեղեցի, ամբողջ ժողովուրդը եւ երգչախումբը երգում էր անձինք նվիրյալ քշարականը։ Յուրաքանչյուր հավատացյալ պետք է առաջնորդվի Ռիփսիմեյանց կույսերի սրբությամբ, գեղեցկությամբ եւ ինչու՞ չէ նաեւ մաքրությամբ։ Աստծուն նվիրված մարդ է եւ ընդհանրապես Աստված ունեցող մարդ է, պետք է քաջ լինի։ Ինքը ումով է զորեղ ու քաջ Աստծով։ Աստծո զորությունն էր, որ այդքան բանը ինքը կարողացավ անել՝ դիմակայել, հաղթել, հաղթանակել այնպես, որ մենք արդեն 300-ական թվականներին է դա եղել, 301 թվին, տեսեք 1716 տարի մենք սրբացնում, մեծարում և իր բարեխոսությունն ենք խնդրում։ Այսօր տոնական էր օրը սրբու անունը կրողների համար։ Բոլոր ռիփսիմեները շնորհավորանքներ են ստանում իրենց անվանակոչության տոնի արթիվ։ Ամեն տարի այստեղ են գալիս, հաղորդություն ստանում, ծաղիկներ դնում կույսի տապանին, նրանից բարեխոսություն հայցում։ Իրենց անվանատու եկեղեցում են մասնակցում ծիսական արարողություններին։ Ռիփսիմե անունն այսօր էլ մեծ տարածում ունի։ Պատմությունից նահատակ կույսի կյանքին ու վարքին ծանոթանալով շատերն են այս անունը տալիս իրենց ավակներին։ Պատարակից հետո եկեղեցու բակում անդաստանի կարգ կատարվեց։ Հոգևորականները Տեր Արտակ եպիսկոպոս Տիգրանյանի առաջնորդությամբ օրհնեցին աշխարհի 4 ծագերը՝ խաղաղություն և բարօրություն հայցելով հայոց երկրի ու ժողովրդի համար։ Սրբու մասունքը վանքում մնաց մինչև երեկոյան ժամերգությունը։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։